Սիրելի հայրենակիցներ, ձեզ ենք ներկայացնում Արևմտյան Հայաստանի կառավարության շաբաթվա ամփոփումը, որի շրջանակում քննարկվել են մի շարք ռազմավարական եւ առաջնահերթ նշանակություն ունեցող հարցեր։ Այս հարցերը վերաբերում են ոչ միայն կառավարության ընթացիկ գործունեությանը, այլ Արևմտյան Հայաստանի բնիկ հայ բնակչության իրավունքների պաշտպանությանը, ազգերի շահերի առաջմղմանը եւ մշակութային ժառանգության պահպանմանը։ Կառավարության օրակարգում անդրադարձ կատարվեց Արևմտյան Հայաստանի ակտիվ մասնակցությանը ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների հարցում հանձնաժողովի աշխատանքներին։ Պետությունը շուրջ 18 տարի շարունակ բարձրացնում է բնիկ հայ ժողովրդի իրավունքների, պատմական եւ տարածքային արդարության վերականգնման պահանջը միջազգային բոլոր համապատասխան հարթակներում։ Կարևոր քննարկում էր նաեւ բռնի տեղահանված բնիկ հայերի հարցը։ Քննարկվեցին Արցախի, Նախիջևանի, Ջավախքի եւ Ադրբեջանի ներկայիս տարածքներից տեղահանված հայերի ճակատագիրը։ Ներկայացվեցին մշակութային ցեղասպանության դեպքեր, դրանց փաստագրման անհրաժեշտությունը եւ դրանց հետևանքների մեր ազգային ինքնության պահպանման տեսանկյունից։ Վերջում ներկայացվեց ցեղասպանության հիշատակին նվիրված միջոցառումների ծրագիրը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը նախատեսում է մի շարք միջոցառումներ ուղղված հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի խթանմանը, պատմական արդարության վերականգնման պահանջի հստակ հնչեցման ու միջազգային իրազեկության բարձրացմանը։ Մենք հուսով ենք, որ մեր միասնական ձայնը շարունակելու է հնչել հստակ եւ հաստատակամ։ Արևմտյան Հայաստանը հանձնառու է պաշտպանելու իր ժողովրդին, ինչպես հայրենի հողում, այնպես էլ Սփյուռքում։ Շնորհակալություն ուշադրության համար։